Շուրջ 45 տարի ծափեր ու ծաղիկներ, ամենատարբեր բեմեր և հեռուստատեսություն։ Սարի աղջիկ հեռուստասերիալում նկարահանվող դերասանուհի Ջուլիետտա Ստեփանյանի անցած արտիստական ուղին սկսվում է 1975 թվականից և հասնում մինչև մեր օրեր։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհին այսօր էլ շարունակում է բեմերից և էկրաններից հանդես գալ ամենատարբեր կերպարներում և իր խաղով սիրելի մնալ ոչ միայն ավագ սերնդի, այլ նաև սիրելի դառնալ ներկա սերնդի համար։ Անցած արտիստական ճանապարհի, բեմից ու էկրանից այն կողմ կյանքի թատերական աշխարհի խնդիրների և այլ հարցերի շուրջ մեր զրույցը դերասանուհու հետ կարող եք տեսնել տեսանյութում։ Տիկին Ջուլիետտա, 45 տարի է դուք բեմում եք։ 45 տարի առաջ, երբ նոր ձեր քայլերն էիք կատարում դեպի թատրոն, դեպի բեմ, հավատում էիք ձեր հաջողություններին և որ դառնալու եք ճանաչված դերասանուհի։ Ես ծնվել և մեծացել եմ դերասանների ընտանիքում։ Հայրս և մայրս եղել են ինքնագործ խմբակի դերասաններ և դերասանական տաղանդն ինձ փոխանցվել է հենց նրանցից։ Քույրերիցս մեկը ևս եղել է դերասանուհի, որը վաղ տարիքում հիվանդության հետևանքով մահացել է։ Ես այն ժամանակ 9 ամսական էի։ Դրանից հետո մայրս միշտ ասում էր, որ Ջուլիաս Ջեմայիս փոխարեն է ծնվել, նաև դրանով դրվեց դերասանուհի դառնալու սկնիկը։ Թեպետ ես կարծում եմ նաև, որ սա Աստծո տված շնորհք է և իմ առաքելությունն է կյանքում։ Անկեղծ պիտի ասեմ, ճանաչված դերասանուհի դառնալու մասին խոսք անգամ լինել չէր կարող։ Մտքովս անգամ նման բան չէր անցնում, թեպետ ի սկզբանե հանդիսատեսն ինձ սիրել է։ Հանդիսատեսից զատ իմ խաղը նաև հավանում էին ռեժիսորներ Ռաֆայել Ջրբաշյանը, Հովհաննես Հովհաննիսյանը, Արմեն Էլբակյանը և այլք։ Բայց անգամ այդ ժամանակ էլ չէի մտածում, որ դառնալու եմ ճանաչված դերասանուհի։ Այդ տարիներին անգամ երբ քաղաքով քայլում էի, մարդիկ ինձ արդեն ճանաչում էին, ողջունում, բայց ես մի տեսակ կարմրում էի, ամաչում, չգիտես ինչու։ Այժմ սովորական է դարձել։ Ոչ, հավատացեք, ես մինչև այսօր էլ անհարմար եմ զգում, որ մարդիկ ինձ արտասովոր աչքով են նայում։ Իհարկե հաճելի է, երբ սիրված ես գնահատված, պարուրված ջերմությամբ, բայց չեմ ուզում առանձնանալ։ Դերասանությունն իմ մասնագիտությունն է, իմ աշխատանքը, ես էլ մարդ եմ, կազմված մսից ու արյունից, ինչպես բոլորը։ Տիկին Ջուլիետտա, մենք գիտենք, որ արտիստների կյանքն անցնում է խիստ զբաղվածության պայմաններում, ներկայացումներ, շրջագայություններ, հյուրախաղեր, անընդհատ ընտանիքից հեռու գտնվելով ինչպես եք հասցրել նաև լինել կին, մայր, այժմ տատիկ և արդյոք դա չի հարուցել ձեր սիրելիների դժգոհությունները։ Գիտեք, ինձ մոտ շատ հետաքրքիր է այդ դերաբաշխումը եղել, իսկապես երիտասարդ տարիքում կյանքս անցնում էր այնքան ծանրաբեռնված, որ երբեմն ինքս ինձ մտածում էի կգա մի օր, որ հանգիստ լինեմ։ Առհասարակ իմ կյանքում պետք է ամեն բան հավաք և դասավորված լինի, և եթե վրիպում եմ, ինձ չեմ ներում։ Սովորաբար ասում են, թե դերասանուհիները քիչ են տնային գործերով զբաղվում, բայց ես թե որպես կին, թե որպես մայր և թե որպես տատիկ փորձել և փորձում եմ այնպես անել, որ մյուս կանանցից հետ չմնամ, և դա ինձ հաջողվում է։ Դրա համար էլ դժգոհելու առիթներ չեմ տվել։ Այդ տարիներին անգամ հասցնում էի պահածոներ փակել ոչ միայն ընտանիքիս, այլև հարևաններիս համար էլ։ Ճիշտ է, շատ մեծ ռիսկերի էլի եմ դիմել։ Երեխաներից շատ ժամանակ ես ու ամուսինս մենակ թողել ենք տանը և գնացել ներկայացումների։ Բայց ասեմ նաև, որ երբ բարձրանում էի բեմ, այլևս ոչ մի բանի մասին չէի մտածում։ Ես էի և թատրոնը։ Ի դեպ այդպես է մինչև հիմա։ Այսպիսի մի տարածված կարծրատիպ կա, որ բեմից, էկրաններից երևացող մարդիկ ապրում են ապահովված և բարվոք կյանքով։ Այնինչ հաճախ հենց արտիստներն են դժգոհում, որ քիչ են բարձրատրվում։ Ըստ ձեզ, ինչպես են ձևավորվում այս կարծրատիպերը։ Արդյոք եթերից մշտապես խնամված երևալն է պատճառը։ Նախ պիտի ասեմ, որ շատ լավ հարց եք տալիս։ Շատ հաճախ մարդիկ դերասանին ընդունում են հենց այնպես, ինչպես նա որևէ կերպար մարմնավորում է։ Դրա պատճառով շատ անգամ դերասանները հայտնվում են անհարմար դրության մեջ։ Մի օրինակ կուզեմ պատմել իմ կյանքից։ Երբ ես Նռան հատիկ հեռուստասերիալում հարուստ կնոջ կերպար էի մարմնավորում, ինձ սերիալը դիտողներից նամակներ էին գրել, ժամանակ չէի գտնում դրանք կարդալու, բայց մի օր կարդացի։ Պարզվեց մեկն ինձանից $6000 էր ուզում աղջկա վիրահատության համար, մյուսը 3000 սրտի վիրահատության համար, մեկ ուրիշն էլ ամուսնու գերեզմանակարի համար էր գումար ուզում։ Այդ մարդիկ նամակում գրել էին նաև, որ հավատում են ինձ ու եթե ես նրանց չօգնեմ, կհիասթափվեն մարդկությունից։ Կան մարդիկ, որ կերպարն ու իրականը չեն զանազանում։ Ցավոք, այսօր դերասաններից շատերը ապրում են միջինից էլ ցածր կյանքով, հասկանում եք դա ինչ է նշանակում։
Եթե այսօր սերիալները գոյություն չունենան, թատրոնի դերասանները սովից կմահանան։ Թատրոնի տված աշխատավարձը բավական է միայն ճանապարհածախսի համար։ Մի ուրիշ բան էլ ասեմ։ Եթե օրինակ սերիալում ինչ-որ մեկը քո ամուսնու կերպարն է մարմնավորում, ասում են իրականում էլ է իր ամուսինը կամ ինչ-որ մի բան կա նրանց մեջ։ Բարոյական կնոջ կերպար ես մարմնավորում, ասում են՝ «Վայ, այնքան սիրում ենք ձեզ, այնքան լավն եք դուք», խաղում ես անբարոյականի կերպար, ասում են իրականում էլ է այդպես, զավեշտ է։ Ասում են, եթե դերասանին հաջողվում է հանդիսատեսի վրա այնպիսի տպավորություն գործել, որ նա կերպարը նույնացնի դերասանի հետ, ուրեմն նա լավ է խաղացել իր դերը, այդպես չէ։ Այդպես է անշուշտ, բայց թող ասեն լավ ես մարմնավորում, վատն է կամ լավը քո դերը, բայց լավ ես խաղում։ Չի կարելի այդքան ցածր մակարդակ ունենալ եւ կերպարը ասոցացնել իրականի հետ։ Այդպիսի մարդիկ գոնե չխոսեն, լռեն, դրանով ավելի լավ տպավորություն են թողնում։ Սերիալներից խոսեցիք, կարծում եմ տեղյակ եք, որ հանրությունը ոչ միանշանակ վերաբերմունք ունի դրանց նկատմամբ։ Շատերը դժգոհություններ են արտահայտում բողոքում մարմնավորող կերպարների վարքագծի, փողոցային խոսակցական լեզուն եթեր բերելու եւ դաստիարակչական առումով բացասական ազդեցություն ունենալու հետ կապված։ Արդարացված են այդ դժգոհությունները։ Մի բան կա։ Հայաստանում որքան էլ ուզում ես լավ գործ արա, միշտ քննադատողները գտնվում են։ Գարուն է, անձրև է քննադատում են, ամառ է, շոգ է քննադատում են, աշուն է, քամի է քննադատում են, ձմեռ է, ցուրտ է քննադատում են, տարվա բոլոր եղանակներին քննադատում են։ Մեր ժողովրդի բնավորության գիծն է։ Շատ հաճախ ինձ էլ են հարցնում՝ դուք դիտում եք ռուսական, թուրքական սերիալները։ Այո, դիտում եմ։ Մի լավ խոսք կա, քո ոտքը քո վերմակի չափով պիտի մեկնես։ Եկեք չմոռանանք, որ այդ երկրները ունեն շատ ավելի մեծ հնարավորություններ եւ միջոցներ, քան մենք։ Ես ինքս էլ հաճախ դժգոհել եմ, բողոքել եմ, որ չի կարելի փողոցից մարդիկ բերել եւ եթերով ցուցադրել։ Այդ մարդկանց հետ աշխատելն էլ է շատ Ինչ վերաբերում է փողոցային ժարգոնը եթեր բերելուն, իհարկե ինքս էլ կողմ չեմ դրան, բայց այն կերպարները, որոնք պահանջում են խոսել բարբառով, առօրյա խոսակցական լեզվով, կարծում եմ ավելի ճիշտ է, այդպես բնական է։ Տիկին Ջուլիետա, ժամանակին թատրոն այցելողները համարվում էին առաջադեմ մարդիկ։ Ինչ կասեք, այժմ երիտասարդները սիրում են թատրոնը, թե ժամանակները փոխվել են եւ թատրոնը եւս զիջել է իր նշանակությունը։ Անկեղծ ասած, ես էլ մտավախություն ունեի, որ տեխնոլոգիական այս արագ զարգացումները հնարավոր է նվազեցնեն հոսքը դեպի թատրոն, բայց իմ մտավախություններն անտեղի էին, որովհետև մեր ներկայացումները շարունակում են անցնել լի դահլիճներով եւ հիմնական հանդիսատեսը երիտասարդությունն է։ Ես գոհ եմ նրանցից։ Ճիշտ է, համաճարակային իրավիճակը հիմա մեզ այլ կանոններ է թելադրում, բայց ընդհանուր առմամբ թատրոնը շարունակում է ապրել որպես արժեք եւ չի կորցրել իր նշանակությունը։ Կենդանի արվեստը շարունակում է մնալ պահանջված եւ կանչող։ Նշեցիք, որ հանդիսատեսի շրջանում երիտասարդները գերակշռում են որպես ավագ սերնդի արտիստուհի, ինչ գնահատական կտակ արդի դերասանների խաղին։ Մենք ունենք հրաշալի երիտասարդություն եւ նրանց մեջ բազմաթիվ են տաղանդավոր մարդիկ, օրինակ Սոշ Ջանիբեկյանը, Խորեն Լևոնյանը եւ այլն։ Ինձ միշտ հաճելի է նրանց հետ խաղալ։ Ես անգամ մեր երիտասարդ դերասաններից սովորելու բան ունեմ եւ նրանցից շատ բան եմ գողանում։ Կարծում եմ, որ նրանցից շատերը արդեն իսկ արժանի են բարձրագույն կոչման։ Դպրոցականների մեջ էլ եմ ես շատ տաղանդավոր երեխաների նկատում, միայն եւ միայն ուրախ եմ, որ մենք նման սերունդ ունենք եւ մեր արժանի փոխարինողներն են։ Եվ վերջում կուզեի իմանալ, ինչպիսի կարգախոսով եք կյանքում առաջնորդվում։ Երիտասարդ տարիներից մինչև այսօր ընտանիքիս անդամներին, իմ շրջապատի մարդկանց, իմ գործընկերներին բոլորին մեկ բան եմ ասում՝ միշտ նայեք առաջ։ Նույնիսկ եթե մի քանի րոպե հետ նայեցիր, առջևում էլ անելիք չունես։ Հիշողություններն իմ կյանքում միշտ ապրում են, բայց ինքս երբեք հետ չեմ շրջվել ու չեմ էլ շրջվի։ Հաճախ ինձ հարցնում են, թե որ տարիքը կուզենաս հետ բերել։ Պատասխանս միանշանակ է՝ ոչ մի։ Յուրաքանչյուր տարիք իր գույներն ունի։ Որ տարիքում էլ լինեմ, հենց այդ տարիքն եմ սիրելու։ Սիրելու եմ իմ յուրաքանչյուր բացվող առավոտը։ Ես իմ տարիքը չեմ հիշում։